Ես 4-րդ կուրսում էի սովորում։ Ավարտական քննություններն էին։ Դասախոսներից մեկն ասաց, որ ես կարող եմ գերազանց ավարտել, եթե համաձայնվեմ իր հետ, ես գտա ելքը։ Շենքում պատերը բարակ են և լսվում է ամեն ինչ։ Ողջ օրը լսվում էր երեխայի լացը։ Նա աղաչում էր, որ հայրը դադարի ծեծել իր մորը։ Միայն մի տարբերակ կար։ Երբ տղաս ու իր կինը վիճում էին, ես չէի միջամտում։ Մտածում էի, որ դա իմ գործը չէ, ու ես չպիտի խառնվեմ։ Ես թույլ էի տալիս, որ տղաս, ես շատ սխալ էի։ Տղայիս առաջնեկը աղջիկ է։ Ես ստիպեցի, որ հարսս ընդհատի հաջորդ թվիությունը, երբ իմացա, որ նորից աղջիկ պիտի ունենա։ Ես տղաթող էի ուզում, ես աններելի արարք եմ ինձ թույլ տվել։ Օգնեցին չսխալվել, հնարավոր է լուծում գտնել։ Ես երջանիկ եմ։ Նրանք օգնեցին փոխել իմ կյանքը։ Ինձ օգնեցին ներել, հարգել, հավատալ։ Ֆորտունա մարզայինի եթերում մոլորակի հավելվածն է։ Բարև ձեզ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի անդամներին, կանանց ռեսուրս կենտրոն ՀԿ-ի ներկայացուցիչ Անետ Շամիրյանին և հանրային տեղեկատվություն և գիտելիքի կարիք հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Լիլիթ Ավետիսյանին։ Ողջույն, բարի գալուս մեր տաղավար։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ընդունելության համար։ Շնորհակալություն և ձեզ, կխնդրեմ կարջ ներկայացնեք կոալիցիայի գործառույթները և ինչպես կազմավորվեց այն։ Ուրեմն կոալիցիան ստեղծվել է 2010 թվականին և կոալիցիայի կազմում մտնում են 7 տարբեր կազմակերպություններ, որոնք զբաղվում են մարդու իրավունքներով։ Կազմակերպությունները որոշեցին կոալիցիա կազմել Զարուհի Պետրոսյանի դեպքի վրա, որը ընտանեկան բռնության զոհ էր, 20-ամյա կին, որը ամուսնու և սկեսրոջ ծեծի պատճառով մահացավ, և այդ դեպքից հետո կազմակերպությունները, 7 կազմակերպությունները որոշեցին, որ միանան և ստեղծեն կոալիցիա, որը կպայքարի կանանց բռնության դեմ։ Կոալիցիան հիմնականում տարբեր միջոցներով փորձում է իրազեկել հասարակությանը տվյալ խնդրի շուրջ, ունենք տարբեր ծրագրեր, տարբեր, ոնց որ ասած, տրեյնինգներ, դասախոսություններ, հանդիպումներ և մի շարք այլ հանրային միջոցառումներ, որոնց շրջանակներում փորձում ենք իրազեկել հասարակությանը տվյալ խնդրի մասին, նաև աշխատում ենք այլ ոլորտներում, օրինակ օրենքների հետ կապված, նաև փոփոխություններ լինեն ընտանեկան բռնության օրենքի և այլ օրենքների հետ կապված, փորձում ենք այդ ոլորտում նույնպես աշխատել տարբեր կառույցների հետ, ասենք պետական կառույցներ, ազգային ժողով և այլն։ Քանի որ խոսեցինք ընտանեկան բռնության դեպքերից, կխնդրեմ ներկայացնեք հիմնականում ում նկատմամբ է կիրառվում բռնությունը և ինչ հիմքերի վրա։ Հիմնականում տեսեք, այսպիսի մի հատ խնդիր ունենք։ Ամենաշատ զոհեր ընտանեկան բռնության կանայք են, դրանից հետո ունենք երեխաների հանդեպ բռնություն ընտանիքում և հետո արդեն ծերերի հանդեպ նույնպես բռնություն ընտանիքում, բայց ամենամեծ, ոնց որ ասած, խումբը դրանք կանայք են, որոնք ենթարկվում են բռնության ընտանիքում։ Իհարկե տարբեր բռնության ձևերով, այսինքն տարբեր տեսակներն է կիրառվում կանանց հանդեպ, և ֆիզիկական բռնություն, և տնտեսական, և հոգեբանական, և սեռական բռնությունը, բայց հիմնականում թիրախը կանայք են։ Ու այստեղ նաև մի քիչ կարելի է խոսել, թե ինչու են ամենաշատը հենց կանայքի ենթարկվում բռնության, որտև այստեղ մեր մոտ հասարակության մեջ այնպիսի է դրվածքը, որ տղամարդը ընդհանրապես ընտանիքում հոգում է ծախսերը, կերակրողն է ընտանիքի, իսկ կինը ավելի շատ զբաղվում է տնային տնտեսությամբ, և մեր մոտ այդ մտածելակերպն էլ կա, որ իմ կնոջ հանդեպ եմ այդ ոնց որ ասած կիրառում, բռնությունը իմ կնոջ հանդեպ է, և դա պետք է մնա ընտանիքի մեջ։ Հիմնականում մեր մոտ չեն խոսում տվյալ խնդրի մասին, քանի որ դա հարիր չէ, դա ընտանիքի խնդիրն է, դա պետք է մնա ընտանիքի մեջ, և չարժի ընտանիքի խնդիրները, պրոբլեմները ամեն տեղ խոսել և փորձել բոլորի հետ կիսվել այդ ամեն ինչով։ Դրա համար էլ մի խնդիրը այդ ունենք, որ չեն կիսվում կանայք, չեն խոսում։ Երկրորդը այն, որ շատ դեպքերում չի դիտարկվում դա որպես բռնություն, որովհետև միշտ այն պատկերը
գերացումը կա, դե ամուսինտեր ոչինչ վեճ եղավ եւ այլն, ինքն էլ մի հատ ապտակես կամ նման ինչ որ բան եւ ստացվում է, որ դա արդեն մենք խրախուսում ենք, որ ոչինչ, եթե այդպիսի բան է լինում, քանի որ քո ամուսինտ է, քանի որ դա ընտանիքում է, դա կարելի է ոնց որ ասած դուրս չբերել, դրա մասին չխոսալ եւ դա չդիտարկել որպես մի հատ խնդիր։ Դա հիմնականում ազդում է մեկ այդ հասարակության վերաբերմունքը ընտանեկան բռնությանը եւ երկրորդն որ իմ սեփականությունն է, իմ ընտանիքն է, ինչպես կուզեմ իրենց հետ կվարվեմ։ Դա նույնպես մեծ ազդեցություն ունի, որ մեր մոտ դեպքերը անթաց շատանում են ու չեն լուծում գտնում։ Այս դեպքում ինչպես տարբերակել բռնություն է թե ոչ եւ ինչպիսի առանձնահատկություններ կարող ենք նշել, որպեսզի մարդ հասկանա արդյոք իր նկատմամբ բռնությունը կիրառվում թե ուղղակի ընտանեկան խնդիր է եւ կարող է։ Տեսեք, ցանկացած արարքը ֆիզիկական ուժ գործադրել կամ օգտագործել, ոնց որ ասած պարտադրել, վերահսկել ու նպատակով անել դա ամեն ինչը, դա բռնություն է։ Կարող է լինել մի ապտակ, կարող է լինել ազատությունը սահմանափակելը, կարող է լինել թույլ չտալ օրինակ աշխատելը եւ այլն, դրանք բոլորը բռնության տեսակներն են։ Պարզապես տեսակն է տարբեր, բայց դա բոլորը բռնություն է եւ դա համարվում է մարդու իրավունքների խախտում։ Այս դեպքում ընտանեկանի դեպքում ինչն է հետաքրքիր, որ մեր մոտ ընտանեկան բռնության դեպքում, այսինքն կլասիկ ձևով եթե նայենք, փուլային է լինում ընտանեկան բռնությունը։ Այսինքն մենք սկզբից ունենում ենք լարվածության շրջան, երբ որ փոքրիկ ինչ-որ խնդիրների պատճառով լարվում են, սկսում են վեճեր լինել ընտանիքում, հետո ունենում ենք արդեն բռնության փուլը, երբ որ գործողությունն է իրականացվում, կարող է լինել ֆիզիկական ուժի գործադրում կամ լինի սպառնալի կամ նման ինչ-որ բաներ, եւ վերջում ունենում ենք մեղրամսի փուլ, երբ որ բռնությունից հետո բռնարարը ներողություն է խնդրում, նվերներ կարող է առնել ընտանիքի մյուս անդամներին կամ կնոջը, եւ այդ փուլից հետո նորից մենք ունենում ենք լարվածության փուլը, եւ անընդհատ այդ ցիկլը կրկնվում է՝ լարվածություն, բռնություն, մեղրամիս, լարվածություն, բռնություն, մեղրամիս։ Պարզապես ժամանակի ընթացքում այս փուլերը կարող են մի քիչ տատանվեն։ Օրինակ ունենանք ավելի երկար լարվածության փուլ, ավելի երկար բռնություն, ավելի կարճ մեղրամիսի փուլ։ Եվ մենք ունենք դեպքեր, ավելի ծանր դեպքերը, երբ որ ընտանիքում միայն լարվածություն, բռնություն փուլերն են։ Արդեն մեղրամիսի փուլը դուրս է գալիս ինքնիստինքյան, եւ դա նույնպես, ոնց որ ասած, արդեն այդ զոհի մոտ լինում է հարմարվողականության, ոնց որ ասած հոգեբանությունը, ինքը արդեն սկսում է հարմարվել այդ իրավիճակին, դա դիտարկվում է որպես նորմա, որ ընտանիքում պետք է այդպեսի լինի, եւ արդեն ոնց որ ասած անձը չի փորձում դուրս գալ այդ իրավիճակից։ Շատ լավ, այս դեպքում ինչ պետք է իմանա բռնության ենթարկվողը, ինչ քայլեր ձեռնարկել, ինչ վարքագիծ դրսևորել ու դիմել։ Այսօր փարկաստու մենք ունենք լավ կառույցներ, որոնք աշխատում են այդտեղ, եւ պետական եւ ոչ պետական։ Այսինքն, եթե նման դեպք ա լինում, կարելի է դիմել ոստիկանություն, կամ եթե կան այնպես բարձ առողջության վնասող դեպքեր, ծեծ կամ դանակահարություն նման ինչ-որ դեպքեր, կարելի է դիմել շտապօգնություն, ու այդ դեպքում արդեն գործը ոնց որ ասած կգրանցվի։ Իսկ բացի այդ, ունենք մի շարք կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, որոնք աշխատում են այդ ոլորտում ու ունեն հիմնականում թեժ գծեր, ամեն մեկը իր ոնց որ ասած թեժ գծ ունի, իր ուղղությամբ աշխատում է, հիմնականում դրամադրում են հոգեբանական, իրավաբանական, սոցիալական աշխատողի ծառայությունները, եւ անձը դիմելով կարող է օգնություն խնդրել իրենցից եւ ոնց որ ասած իրենց միջոցով կարողանա հարթել իր խնդիրը։ Իսկ հասարակությունը նույնպես մի քիչ ավելի տոլերանտ պետք է լինի նման դեպքերի հանդեպ, մի քիչ ավելի զգոն պետք է լինի ու անընդհատ չխրախուսի, որ դե լավ, ոչինչ, բոլորի հետ էլ պատահում է, մեզ հետ էլ է պատահել, կամ նման ինչ-որ բաներով չփորձի այդ կնոջը լրացնել կամ կնոջը ասել, որ դե լավ, ոչինչ, եթե մի անգամ պատահել է, չարժի որ դրա համար ինչ-որ պրոբլեմ սարքել եւ այլն։ Դա նպաստում է նրան, որ դեպքը անընդհատ կրկնվի ու այդ ցիկլը անընդհատ շարունակվի։ Ինչպես գիտենք, բռնությունը անհետևանք չի մնում, եւ հետևանքներից մեկը նաեւ սեռավարակներն են, հիվանդություններն են, եւ ինչպես գիտենք, մեր մյուս հյուրը ավելի մասնագիտացված է միավի ուղղությամբ։ Խնդրեմ ներկայացրեք, ինչով է այս խնդիրը կարևոր մեր սերնդի համար, մեր ժողովրդի համար։
Տեսեք, կարծես թե Անետն էլ նշեց այն մասին, որ ընտանեկան բռնությունը, որպես այդպիսին ինքը կարծես մեր հասարակությունում շատ հաճախ չի ընկալվում, հա, չի ճանաչվում որպես բռնության տեսակ, դրան գումարվում է նաև որոշակի ապատեղակտվությունը միավի մասին, հա, ինչ է միավը, միավը իհարկե բացվում է մարդու իմունային անբավարարության վիրուս ու միավի դեմ պայքարը կամ միավի կանխարգելման ուղղված միջոցառումները առաջին տարին չի, որ իրականացվում ամբողջ աշխարհում ու նաև Հայաստանում, ու կան մի շարք ապատեղեկատվություն հենց միավի մասին, հա, առաջին հերթին եւ փոխանցման ուղիների մասին, միավը ինքը փոխանցվում է երեք ճանապարհով, այսինքն չպաշտպանված սեռական հարաբերության միջոցով, արյան միջոցով, օրինակ ներարկիչների միջոցով, արյան փոխներարկման միջոցով, ինչպես նաեւ մորից երեխային, օրինակ մայրական կաթի միջոցով, մնացած այլ ճանապարհներով միավը ինքը չի փոխանցվում, հա, ու փոխանցման ուղիների հետ կապված նաև կայմ ապատեղեկատվությունը, կոնկրետ եթե վերցնում ենք ընտանեկան հարաբերությունների կոնտեքստում, որ եթե կինը հավատարիմ է իր ամուսնուն, ապա նա երբեք չի վարակվի միապով, հա, չի ունենա միապ կամ այլ սառավարակ, հա, բայց կարծես կենտրոնանում ենք մի կողմի վրա, որ կինը հավատարիմ է, բայց չենք կենտրոնանում մյուս բաղադրիչի վրա, որ տղամարդն էլ պետք է հավատարիմ լինի, որպեսզի միապը կամ այլ սառավարակը չներթափանցի, հա, ամուսնական զուրքի հարաբերությունների մեջ։ Ու նաև կարծում եմ նորություն կամ ինչ-որ գաղտնիք չեմ ասի, որ նաև տարածված կա, հա, որ հաճախ կնոջ դավաճանությունը ինքը շատ ծայրահեղ է դիտարկվում մեր հասարակությունում, իսկ տղամարդու, հա, կողմից դավաճանությունը, որը դավաճանություն չի անվանում, հա, ընկոմ գնալ, հա, այլ նույնիսկ հասկացություններ ունենք, ինքը շատ բնական է համարվում, ու եթե վերցնում ենք, հա, այդ իրավիճակը բնական է, հա, եթե երկկողմանի չի հավատարմությունը, ապա տվյալ դեպքում բացատուրը կարծես միավի ու այլ սարավարակների ներթափանցմանը։ Նաև մյուս կողմից, հա, եթե վերցնենք ապատեղեկատվությունը, այն է, որ միավի հետ կապված, եթե մարդ ունի միավ, ուրեմն դա իր բարոյականության կամ անբարոյականության ինչ-որ չափորոշի չհանդիսանում, ու ենթադրաբար, քանի որ միապը դասվում է սեռավարակների շարքին, կա նաև այն, որ անպայմանորեն սեռական հարաբերության միջոցով փոխանցված է, հա, մոռանում ենք իհարկե փոխանցման մի շարք այլ ուղիները, ու մոռանում ենք նաև այն քիչ առաջ նշած, հա, իրավիճակը, որը ներկա ծրեցի, այսինքն կապել միավը ինչ-որ բարոյականության կամ երևույթի հետ ինքը մի փոքր այդքան էլ, հա, տրամաբանական կապ չի առաջացնում։ Ընկրկին է, այդ կոնտեքստից ելնելով շատ հաճախ լինում են, հա, լինում են դեպքեր, երբ որ ընտանիքում ամաչում են ընդհանրապես խոսել, հա, երբ որ միավով ապրող ինչ-որ մեկը կա, սկսում են խուսափել այդ մարդուց, չիմանալով նա փոխանցման ուղիների մասին, երկրորդը անգամ իմանալով, բայց այնուամենայնիվ մտածելով, որ միավը դա սարսափելի սենց մի բան է մեր կյանքում ու պետք է իրան թաքցնել, իրականում ասելու միավը կարգավիճակի մասին յուրաքանչյուրիս ընտրությունն է, ու բայց մյուս կողմից թաքցնել ու նաև կոնկրետ ընտանեկան բռնության կոնտեքստում երբեմն արգելել, հա, օրինակ տղամարդը արգելի կնոջը, որ ինքը գնա հետազոտվի, այդ դեպքում ինքը արդեն հասցնում է վնաս ոչ միայն տվյալ մարդու, հա, առողջությանը, այլ նաև ամբողջ ընտանիքի ու նաև հետ երեխաներին առողջությանը։ Երևի թե հիմնականում այս հիմնահարցերն են, հա, որ ընտանեկան բռնության կոնտեքստում կարող ենք առանձնացնել։ Շատ լավ, քանի որ խոսեցինք հասարակական կարծիքից, այն ինչ-որ չափով իրազեկվածության մակարդակի մասին է խոսում, և գաղտնիք չէ, որ տարիներ շարունակ այս ուղղությամբ բազմաթիվ հասարակական կազմակերպություններ գործունեություն են ծավալում։ Արդյոք վերջին տարիներին փոփոխություններ նկատում եք, և ինչքանով է ազդում իրազեկվածության մակարդակի բարձրացումը այս երևույթի կանխարգելման կամ բուժման մեթոդների կիրառման վրա։ Ընտանեկան բռնության մասին եթե ասեմ, մեր մոտ աճը կա, որ ավելի շատ են դիմում ոստիկանություն, դատարան կամ հասարակական կազմակերպություններ, և դա վկայում է նրա մասին, որ իրազեկվածությունն է բարձրացել հասարակության շրջանում, դրա համար ավելի շատ են համարձակվում, ավելի շատ գիտեն իրենց իրավունքները, դրա համար էլ ավելի շատ են դիմում օգնության, և իրավաբանի, և հոգեբանի, և ոստիկանություն, և այլ կառույցներ։ Ընտանեկան բնության տեսանկյունից այդ ցուցանիշները արդեն իրանք ոնց որ ասած մեզ հուշում են, որ իրազեկվածությունը որոշ չափով բարձրացել է հասարակության մեջ։
Իսկ միավի մասով։ Նաև իրազեկվածության բարձրացումը ինքը հանդիսանում է մի փուլը, օրինակ միավի դեպքում այսօր էլ հա մենք իրականացնում ենք դասընթաց, հենց խոսում ենք ընտանեկան բռնության ու միավի հա թեմայի մասին հենց կանանց հետ օձունում, ու շատ հետաքրքիր էր, որ երբ որ քննարկեցինք թեման, մարդիկ ծանոթ էին, ծանոթ չէին ընտանեկան բռնությանը, բայց լսել էին միավի մասին, հա։ Այսինքն նաև այն, որ մարզերում իրականացվել են, տեղյակ են մարդիկ միավի այլ սարավարակների մասին, ինքը առաջի քայլն է հանդիսանում, բայց դա միայն բավարար չէ, քանի որ իմանալը մի բան է, դա հասկանալը ու տեսնելը քո առօրյա կոնտեքստում, քո առօրյա համատեքստում, թե ոնց է դրսևորվում, մեկ այլ բան է հանդիսանում, հա։ Ամեն դեպքում իրազեկվածությունը ինքը հենց որոշակի կանխարգելիչ է ֆունկցիա իրականացնում, որ նաև հետագայում եթե մարդիկ առնչվեն, հա, նման դեպքերին, այնուամենայնիվ առօրյայում ինչ որ կերպ կարողանան, հա, գա փաստը, իրենք իմանան ինչ կարելի է անել, ուր կարելի է դիմել եւ ում կարելի է դիմել։ Շատ լավ, ինչպես արդեն նշեցիք, այն մարդիկ, ովքեր ենթարկվում են ընտանեկան բռնության կամ իրենց մոտ արձանագրում են միավի վիրուսը, ինչպես կարող են աջակցություն ստանալ ձեր կողմից։ Ինչպես գիտեմ, թեր գիծ ունեք, խնդրեմ ներկայացրեք դրանք։ Այո, թեր գծերից մեկը 08001280 է, բացի այդ ընտանեկան բռնության հետ կապված ունենք 08008850 հեռախոսահամարը, ունենք Երևանի քաղաքային 010-54-2828 հեռախոսահամարը, նույնպես ընտանեկան բռնության դեպքերի հետ կապված, եւ 099-88-78-08 համարն է, որ կարող են դիմել, այդտեղ արդեն համարները զանգելուց պատասխանողները իրանք արդեն ըստ դեպքի հետ կապված կուղորթեն հոգեբանի, իրավաբանի կամ այլ կառույցներ, որտեղ որ այդ տվյալ դեպքի հետ կապված ավելի ճիշտ կլինի աշխատել։ Շատ լավ, եթե հավելելու ասելիք ունեք, խնդրեմ։ Երևի թե նաև ավելացնեմ այն, որ կոնկրետ Հայաստանում միավի վերաբերյալ հետազոտությունը ինքը անվճարած ԶԵԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնում, որը գտնվում է Երևանում, Ավան Աճարեն 4 հասցեում, ու այնտեղ պահպանվում է նաև գաղտնիություն, այսինքն տվյալ դեպքում եթե կարիք կա, հա, ստուգվելու ու հնարավորությունը, որ տրամադրումապետությունը դա անվճար է հանդիսանում, իսկ միավի հայտնաբերման դեպքում նաև բուժումը անվճար է։ Իսկ եթե բուժումը հետաձգվում է կամ անձը ավելի ուշ է հայտնաբերում իր մոտ այդ խնդիրը, այս դեպքում ինչ պետք է արվի, կամ արդյոք ավելի խորացած ժամանակ կարող են դիմել, ինչ աջակցություն ցուցաբերել։ Տեսեք, անկախ նրանից, թե կոնկրետ է խոսքը գնում ամիավի մասին, անկախ նրանից, թե մարդը երբ է դիմում, աջակցությունը ցուցաբերվում է։ Հարցն է անում, որ ինչքան ավելի շուտ ամիավը հայտնաբերվում, այնքան ավելի շուտ է սկսվում կանխարգելիչ, այսինքն բուժման ընթացակարգը, մասնավորապես գոյություն են դեղամիջոցներ, որոնք կոչվում են հակառետրովիրուսային դեղամիջոցներ, ու որն է իրենց ֆունկցիան, որ իրանք կարծես թույլ չեն տալիս միավի վիրուսին ախտահարել մեր իմունային համակարգը, ու այսինքն մարդը ընդունելով այդ դեղամիջոցները ինքը կարողանում ապրել մի ամբողջ լիարժեք կյանք, հա, 40 տարի ու ավել, առանց որևէ առողջական խնդիրների։ Եթե մարդը անգամ ուշադիմել, այնուամենայնիվ, հա, որոշակի բուժումը տրամադրվում է, որ կյանքի որակի ու բարձրացում է տեղի ունենում, հա, դրա համար շատ կարևոր է իմանալ, որ կան այս հնարավորությունը ու կարելի է հնարավոր է դիմել։ Հիմնականում խոսեցինք կանանց մասին, ովքեր ենթադրենք իրենց մոտ հայտնաբերել են այս վիրուսը եւ բռնության են ենթարկվում տղամարդու կողմից կամ ընտանիքի մյուս անդամների կողմից։ Արդյոք եղել են ձեզ մոտ դեպքեր, գրանցվել են արդյոք, երբ տղամարդն է վարակագիր, այսպես ասած, եւ կնոջ կողմից կամ ընտանիքի մյուս անդամներից է նկատվում այս խտրականությունը կամ ճնշումը, կամ այս դեպքում ինչ է, ինչպեսին է, ինչպես է դրսևորվում երևույթը։ Տեսեք, ընդհանրապես մեր հասարակությունում դեռևս այդ մոտեցումը կա, հա, երբ որ նշեցի, որ իրազեկվածությունը մի մասն է, մեկ այլ մասը հանդիսանում առօրյայում տեսնելու վերաբերմունքի փոփոխությունը։ Անկախ նրանից, թե հասարակության ինչ շերտում է թվում նաև ընտանիքում, երբ որ իմանում են, հա, որ մարդը միավ ունի, միավով ապրում է, հաճախ լինում է հենց այդ մոտեցումը, ինչ որ մեղադրական մոտեցումը, այսինքն ընդունելու կարող են լինել, հա, նման դեպքեր, բայց ամեն դեպքում կա նաև մյուս կողմը, որ միավով ապրող մարդկանց տրամադրվում է նաև աջակցություն ու կարիքի դեպքում նաև աշխատ հոգեբանական եւ այլ, հա, օգնության փոխօգնության խմբերի աջակցությունը, հոգեբանական խորհրդատվությունը, ու արդյունքում ստացվում է այնպես, որ հասնվում է, հա, այդ աջակցությունը։
Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես առաջարկում եմ դիտել նաև ընտանեկան բռնության մասին մեր հյուրերի դրամադրած տեսահոլովակը, իսկ ձեզ շնորհակալություն հայտնեմ մեզ հյուրընկալվելու համար։ Լիտենք տեսահոլովակը։ Ամուր փակում էի ականջներս, որ չլսեի։ Ես հասկացա, որ վախենալ պետք չէ, այլ պետք է անել այնպես, որ քեզանից վախենան։ Ես վստահ էի, որ ամեն հարց ուժն ու բռունցքն են լուծում։ Այդպես միշտ է եղել, տանը, դպրոցում, բակում։ Այս շղթան դեռ երկար պիտի շարունակվեր։ Բայց ես ընդհատում եմ այն։ Գտա քեզ։ Ես ընտրել եմ սիրելու ուղին։